շուտ են պետական կառավարման մարմինների համագործակցության եւ զինավորինական առումով, որ քաղաքացին մեկ պետական մարմին դիմելով իր համար անհրաժեշտ ծառայություն ստանալու համար տվյալ դեպքում քաղաքացիական գրանցումակների գրանցման մարմիններից ստանալու, ասենք, ծննդյան վկայականը, ունենում է հնարավորություն անմիջապես տեղում դիմելու նաև սոցիալական ծառայությունից օգտվելու, և դա նշանակում է նաև քաղաքացու համար շատ ավելի մատչելի ծառայության ողջական ոչ միայն վկայականը ստանալու, այլ նաև իր սոցիալական իրավունքը իրացնելու, և պետք է նշեմ, որ այս աշխատանքները շարունակական բնույթ են կրում, առաջիկայում նախատեսում ենք նաև նոր ծառայություններ ընդգրկել այս ցանկի մեջ, որը մեծապես հեշտացնի մեր քաղաքացիների ծառայություններից օգտվելու հնարավորություն։ Մենք կարողանում ենք ոչ միայն նվազեցնել վաճառականությունը, բայց նաև նվազեցնել կոռուպցիոն ռիսկերը, կրճատել ժամանակը, ռեսուրսները, եւ այդ աշխատանքը անընդհատ կատարվելու է, ասենք, անընդհատ նորանոր ծառայություններ ենք ունեցնելու, որոնք կսպասարկվեն մեկ պատվանի սկզբունքով։ Իսկ եթե բովանդակային խոսենք, ապա վերջերս մենք կատարել ենք մի կարևոր քայլ, երբ անձը, որպեսզի կարողանար քաղաքացիական կատարության ակտերի գրանցման համար ծնունդը գրանցել, նա պարտավոր չէ ներկայացնել, ենթադրենք, համապատասխան բժշկական հաստատությունից հաստատված տեղեկանքները, նրանք արդեն միմյանց փոխանցվում էին էլեկտրոնային եղանակով, այսօր կատարում ենք հաջորդ քայլը, երբ անձը, որպեսզի ստանա երեխայի ծննդյան համար նպաստը, պարտավոր չէ դարձյալ օգտագործել մի քանի մարմինների ծառայություններ, այլ ուղղակի համապատասխան բաժնում, երբ գրանցում է երեխայի ծնունդը, ընդամենը ներկայացնի իր հաշվի համար, և այդ ամենը կկատարվի ինքնաշխատ եղանակով։